Հայազգի մոդել Արմինե Հարությունյանի ոչ ավանդական արտաքին տեսքը անցյալ շաբաթ Իտալիայում համաժողովրդական բանավեճը առաջացրել գեղեցկության չափանիշների նորաձևության տենդենցների շուրջ։ Այդ մասին գրել է Forbes ամսագիրը։ Թեև 23-ամյա հայուհին արդեն մի քանի անգամ հայտնվել է Gucci-ի պոդիումներում, սակայն նրա ընդգրկումը Gucci-ի կազմած աշխարհի 100 ամենասեքսուալ մոդելների եւ ամենագեղեցիկ կանանց ցուցակում հանկարծակի ուշադրություն է առաջացրել նրա շուրջ։ Արմինե Հարությունյանն արդեն ծանոթ դեմք է Gucci-ի ցուցադրություններում։ Այդուհանդերձ, ինչպես գրել է հայտնի ամսագիրը, իտալական ԶԼՄ-ներում եւ սոցիալական ցանցերում քննադատության ալիք է բարձրացել նրա անսովոր արտաքինի շուրջ։ Մեկնաբանողները քննադատել են նրա արտաքին տեսքը եւ կասկածի տակ դրել, արդյոք աղջիկը կարող է մոդել լինել։ Արմինեի դիմագծերը կոպիտ են երկար քթով, խիթոնքերով եւ խորը մուկ աչքերով։ Gucci-ի ստեղծագործական ղեկավար Ալեխանդրո Միշելը ընտրեց գեղեցկության ընդունված չափանիշներին չհամապատասխանելու հանգամանքը վերջին տարիներին ասպարեզ հանելով չգնահատված գեղեցկությունը։ Գրել է պարբերականը։ Իտալացի հեղինակ Ջոնաթան Բազին Instagram-ի միջոցով փորձել է բացատրել արդյունաբերության մեջ գեղեցկության ստանդարտների այս էվոլյուցիան։ Նա գրել է. «Այսօր մոդելները շատ հաճախ գեղեցիկ չեն. Նորաձևության աշխարհն ունի 20-30 տարի առաջվա լեզուն։ Կերպարներն ու դեմքերը ընտրվում են ըստ իրենց նշանակության, նրանք այլևս հանդիսատեսի էրոտիկ ֆանտազիաների մարմնացում չեն»։ Քննադատությունների թիրախում հայազգի մոդելը հայտնվել էր այն ժամանակ, երբ առաջին անգամ մասնակցել էր նորաձևության հայտնի ցուցադրություններից մեկին։ Նրա արտաքինը քննադատվել էր նաև հայրենիքում։ Աղջկա հասցեին հնչող հազարավոր մեկնաբանություններից էին նաև պլաստիկ միջամտության դիմելու առաջարկները։ Ի պատասխան իր հասցեին ուղված բացասական մեկնաբանությունների, Արմինե Հարությունյանը իտալական ազգային «La Repubblica» թերթի հետ զրույցում ասել է. «Մարդիկ վախենում են ամեն ինչից, ինչ տարբեր է. Ինձ համար գեղեցիկ լինելու շատ տարբեր ձևեր կան»։ Տարբերվող արտաքինով մոդելը որոշել է անտեսել բացասական մեկնաբանությունները։ «Ավելի լավ է տարբերվել, քան համապատասխանել ուրիշներին, նույնիսկ եթե դա բոլորի համար հասկանալի չէ»։ Իմ խորհուրդն է կենտրոնանալ ինքդ քո վրա, թե ով ես դու եւ ինչ ես իսկապես սիրում», ասել է մոդելը։ Արմինեի քննարկումների թիրախում կրկին հայտնվելու փաստը իտալական Gucci-ի որոնումները Google-ում վերջին շրջանում կտրուկ աճեցրել է։